war Ulla. Die waren Donuts. Das ist halt Skrift. Ich kann's auch dann gehen, Wolachi. Oh, tschö, tschö. Es güç, et karitsiz güç. Der Schwarz ist wie. Che, che, che das wie. Ese pati karşı gazete. Ayste. Ayte. Lara karşı dizi. Kani. Kani. Չէ, չիլնի, այմար չիլնի, ծան չիլնի, չիլնի, չէ։
ակնկալի է, դա որ ձորտված ակնկալի բացսը։ Որ ցակալու է, չի մեր։ Ունի որ մի քանի օկոս էի կպի, հարփա չու։ Չէ Օպ, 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 արդեն շիտ, ըհը, լավ է, ըհը, այ մի կլնի։ Lava! Totani, totani, to beris. Ver, ver, ver. Tok, tok. Aha, tesar.
Meçe, tamam meçe. Normal gidiyorsun, yuvarı daha şimdi tıkaysa. Պատն է պայ։ Կոմունիստների սակաս պատ է։ Այդ պատը չէ։ Կոմունիստների անունն է։ Հա։ Այդ պատը չներ է տալու են։ Հա։ Երկուսը դրա հետ բայց բան չի դիտի շուտ չես կապ։ Չղալա, չղալա։ Սա պատրելա։